Երևանի քաղաքապետ Տարուն Մարգարյանը մասնակցել է Մայրաքաղաքի դրամատագարարման օրվա կարկավորիչ Կովկասյան ջրանբարի տարածքում կառուցված վարչական շենքի հանդիսավոր բացմանը նորակառույցի հանդիսավոր բացման պատիվը վերապավելեր Երևանի քաղաքապետ Տարուն Մարգարյանին Եվ Հայաստանի Հանրապետության կառավարության նախընտրել ջրային պետական կոմիտեի նախագահ կան Անդրանիկ Անդրեասյանին։ Վարչական շենքում այսուհետ ցորցելու են արևմուտք շահագործման տնօրինության արաբկիր Պոմպեր տեղամասերը, ինչպես նաև արևելքային տնօրինության տարածքային տեղամասը, որոնք նախկինում տեղակայված են եղել վարչակալաշ տարածքներում։ Տարոն Մարկարյանը քաղաքապետի առաջին տեղակալ Կամոարեյանի եւ Երևան ջուր ընկերության տնօրեն Գորգ Գրիգորյանի ուղեկցությամբ շրջել է Շենքում եւ ցանոթացել ստեղծված պայմաններին։ Երկարքարանի շենքի առաջին հարկում գտնվում է ավտովերանորոգման բազան, ինժեներական մյուս կառույցները՝ պահեստե եւ այլն։ Երկրորդ հարկում տեղակայված են ցարրայողական տարածքները։ Պատասխանատուները քաղաքապետին վստահեցրել են, որ Մայրաքայքի դրամատիկ արմամoverlinelavman-ն ուղված ծրագրերը լինելու են շարունակական։ Երևանի դրամատագարարման համակարքի վերակառուցման ու Զարգացման ծրագրեի շրջանակում արդեն իսկ մայրաքաղաքում ավելացվել է դրամատագարարման տեվողությունը նվազել է աղբյուրների ջրառի ծավալները ինչպես նաև իջեցվել մատուցվող ծառայությունների սակայինը Քաղաքապետ Տարոն Մարկարյանին ներկայանցելով առաջիկա անելիքները Գորգ Գրիգորյանը նշել է որ որպես համակարքի կայացման ծրագիր բաղկացուցիչ մաս Երևանջուր ընկերությունը շարունակելու է տարածքային իր ստորաբաժանումները ցեփական հարկի տակ հավաքելու գործընթացը առաջիկայում նոր տարածքով կապահովի մուտք շահագործման տնորինության մասշտոց տեղամասը որը սпасարկում է աջապնյակ դավ եւ դավթաշեն վարչական շրջանները մայրաքաղաքում դրամատոգարման եւ ջրահերացմանoverlinelavman նպատակով իրականացվող ծրագրերի ընդաձքը եւս քաղաքապետի անմիջական հսկողության ներքո է Ընդգծելով Մայրաքաղաքում դրամատոգարման ողակի կարևորությունը, Տարոն Մարկարյանն նշել է, որ պետք է հետևողական աշխատանք տարবি Մայրաքաղաքի դրամատոգարման ընդհանուր վիճակի բարելավման ուղղությամբ, որտեși արդեն առաջիկա տարիներին շուրջօրյա դրամատոգարում ապահովի ողջ Երևանը։ Պատասխանելով լրագրողների հարցերին Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Կամոարեյանը նշել է. «Այս շենքը եւ անznակազմը ծառայում են մեկ հիմնական նպատակի՝ բավարարելու Մայրաքաղաքի ազգաբնակչության պահանջարկը, ռոկյալ դրամատագարարման հարցում։ Այն է համանվադ ժամանակացույց, ռոկյալ ջուր, բթառների թվի կրճատում, հոսակորուստների կրճատում, շահագործման ծախսերի տնտեսում։ Երևանի քաղաքապետը, որպես լիազորված անձ, կառավարման լիազորված մարմին, ամեն ինչ անելու է իր աշխատանքային ծրագրերում աջակցելու Երևան ջուր ընկերության ձարգացման հետագա ծրագրերին։